Օգնեք նրանց, ովքեր ունեն ձեր օգնության կարիքը, եւ նրանք երբեք չեն մոռանա ձեզ, երբ որ նրանց նորից օգնություն պետք գա։ Եթերում եփոխտապողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետեւյալն են։ Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձ։ Պայքարում է երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ շեֆ խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետ օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները, ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում են նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք՝ ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ Shant Digital-ի 1 տարվա բաժանորդագրությունը և Smart Box-ը։ Shant հեռուստաընկերության կողմից։ Ի ուրախություն իմ 3 երեխաներին 4-ից։ Այսօրվա մեր տաղավարում են հատուկ դասարան սերիալի հերոսները եւ դերասանները, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Так, նախ ներկայացեք, խնդրում եմ ներկայացեք ձեր իսկական անունով եւ ասեք ում եք մարմնավորում, որ պարզ լինի ինձ համար։ Պարզ է, որ ես Հայկն եմ, իրական կյանք։ Այո։ Так, հերոստա սերիալում ռոմանս համար ցավոք Սաշը։ Հայկ եւ Սաշ։ Okay. Ես Էվելինան եմ, սերիալում մարմնավորում եմ Վիկայի կերպարը։ Էվելինա, Վիկա, մոտիկեր։ Так. Ես Մարիամն եմ, մարմնավորում եմ Սեդային, հատուկ դասարանի համար ծրագրի ղեկավարին։ Ծրագրի ղեկավար։ Այո, այո։ Так, Մարիամ, ժամանակ ես ուզում էր դառնալ ռադիո հաղորդավար, հիշում եմ։ Հիմա էլ եմ ուզում։ Հա, բայց արդեն ֆիլմերում եք նկարում, ի տարբերություն ինձ, որ ես չկայացած ռադիո հաղորդավար եմ, որը ֆիլմերում չի նկարվում։ Եվ մաթեմատիկայի ուսուցիչ Ինկեր Մարկոսյանն է, որ կյանքում անվելն է։ Անվել, իսկ մաթեմատիկական հարցեր կան է ձեզ ընթացքում տալ։ Չէ, ցանկալի չի, որովհետև շատ տեղյակ չեք։ Դասերից չեք խոսում այնտեղ։ Այնտեղ խոսում եմ, բայց արդեն սցենարով ծանոթանում եմ նորը։ Ոնց որ շատ ու շատ լավ, չենք նեղացնում ոչ մեկին։ Ահա, դե ի՞նչ, Կապույտ թիմը փաստորեն երեխաներն են, Կարմիր թիմը փաստորեն ղեկավարներ։ Իսկ դուք հատուկ դասարանի այդ Հանրապես կաչ։ Ահա, դուք են կողքի դասարանից եք, որը որ ունի կոնֆլիկտ, հատուկ, ահա, հասկացա։ Մենք յուրա հատուկ դասարանի։ Հասկացա։ Okay, okay. Ո՞վ է յուրա հատուկ դասարանի ղեկավարը, այսպես ասած, կապիտանը։ Ո՞վ է։ Մեծ մոտ մատրիարխատը։ Մատրիարխատը։ Իսկ հայրեն դա ինչպես է, մատրիարխատը։ Մայր իշխանություն։ Մայր իշխանություն։ Ձեզ մոտ լավ է ստացվում։ Մայր իշխանություն։ Ձեզ մոտ Վիկան է, իսկ այստեղ մեզ մոտ պատրիարխատ է, բայց էլի մայրն է, մայրն է։ Ահա, դուք։ Բարձր։ Գեղեցկույները կապիտաններն են, դե ինչ, գնանք մենք տեսնենք, թե մեր սիրելի Արբի Ղարախանին ինչ է այսօր պատրաստել։ Դուք դա կտեսնեք էկրաններին, իսկ հետո միանգամից բոլորս իրար հետ կվերադառնանք տաղավար։ Գնացինք։ Դե շեֆ գնա, ուշադիր նայի տեսանյութը, ես էլ ոնց ասես, այդպես կանեմ։ Հա, կարևորը բան բաց չթողնեմ։ Հա։ Ողջույն հարգելի հերոստատիտող, ինչպես եք։ Ես շատ լավ եմ եւ շատ հետաքրքիր եւ համով ուտեստ ենք պատրաստելու իրար հետ։ Ուրեմն ինչ ենք պատրաստում։ Պատրաստում ենք հավի կրծքամիս, տապակած եւ բամիդորի չրով սոուս։ Ինչ ունենք։ Սող, ռուկոլա, բամիդորի չրեր, որը դրճել ենք նախապես, սլիվկի կամ սերուցք, ձեթ, օրեգանո, կարմիր, քաղցր բիբար, հավի կրծքամիս եւ աղ եւ բիբար։ Սկսենք հավը համեմել։ Հավի կրծքամիսը կարող է ամբողջական կամ ֆիլեն առանձին, ինչպես ձեզ հարմար, հետևել պատրաստեք։ Ես ուղակի իրան մի քիչ փոքրացնում եմ, որ ավել հեշտ տապակ։ Սենց տանակով գծեր ենք գցում։ Կարող եք նաև այսպես գցել։ Ինքը շատ ավել արագ է եփելու ուստվանում։ Հիմա ինչ ենք անում, ավելացնում ենք աղ և սև բիբար, թարմ աղացած, մի քիչ քաղցր կարմիր բիբար,
Եվ օրեկան։ Հայնց հետո ավելացնում ենք ձետ։ Սես պատարակաղով շատ էլ ձերքը չկեղտոտենք։ Կսում ենք ես ձետը։ Եվ թողնում ենք ստեղ։ Հեղափոխում ենք այստեղ։ Հիմա արդեն կարող ենք զբաղվել հավիկը սկամիսը տապակելով։ Մի թեթև ձետ ենք ավելացնում, շատ պետք չի, որտեղ արդեն հավի վրեն ձետ ենք ավելացրել։ Մինչև այս ստականա կարող ենք կտրատել սոխը։ Սոխը երկար չենք ուզում, դրա համար այս մեթոդով ենք կտրում, որ կուպիկներ ստանանք։ Տապակը արդեն տակացել է և ավելացնում ենք սկամիսը։ Մինչև կրծկամիսը տապակվում է, կտրատում ենք չրերը, շրջում ենք, թողնում ենք ես կողմն է լինի, և որ արդեր երկու կողմը լավ տապակացուլի, կհանենք տապակից, կտապակենք սոխը բամիդորի չրով, կպատրասնենք սոսը, կտեղափոխենք հավը նորից տապակին։ Հավը հիմնական երբան պրոսեսը, վերջնական կարելի ասել իրա պրոսեսը անցացնելու է սոսի մեջ, որ սոսի համը նաև ներծծվի հավի մեջ։ Մենք մի քիչ ծածկենք, որ գոլոշին նաև ներխուժի այդ ներսի մկանները և լրիվորեն ինքը փափկի։ Դեռ չենք եփում հավին, ուղղակի փափկացնում ենք այս պահին։ Ինքը մկանները մի քիչ ձգվեց։ Հիմա ավելացնում ենք սոխը, տապակը տաքա, դե համար շատ չենք թողնում գազի վրա, ավելացնում ենք բամիդորի չիրը, մի թեթև համեմում ենք աղով, շատ չէ, և մի քիչ սևի բան, շարունակենք տապակել։ Երկու ռոպեից կավելացնենք սերուցկը և արդեն կտեղադրենք հավը նորից հետ կդնենք տապակի մեջ և կթողնենք ամբողջովի եվի։ Կավելացնենք սերուցկը։ Մի թեթև ջուր թանձրացնում ենք ուղղակի, ցիկը այս թանձրը վիճակից ենք հանում և հավը ենք ավելացնում։ Մոտ 8 րոպեից, 7-ից 8 րոպե ամենաշատը մեր հավը պատրաստ է լինելը։ Եվ արդեն հավի կրծկամիսը ամբողջովի եփած է, շատ փափուկ, շատ, տեսնում եք սոսն էլ արդեն բավականի ձգվել է, շատ հեշտ է ձևավորելը, տեսնում ենք ռուկոլան, հիմա ռուկոլան կարող եք ուղղակի ռուկոլան դնեք, կարող եք մի թեթև ձետ ավելացնել վրեն կամ համեմել։ Մի քիչ ձետ, մի քիչ աղ, շատ չեմ ուզում իրան բարդացնել, որտև արդեն մեր ուտելիքը ինքը բավականի հետաքրքիր է։ Վերցնում ենք հավի կրծքամիսը, տեղադրում ենք ստենց և ավելացնում ենք սոուսը, ավելացնում ենք կողքը։ Ես դրճած բամիդորի չիրից էլ տնենք մի հատ, սիվնության համար։ Այսքանը շատ հեշտ, արագ և բավականի վիտամիներով լի հավի կրծկամիս, բամիդորի չիրի սոսով և ռուկոլա։ Վայելեք, շատ հեշտա պատրաստել է։ Շատ շնորհակալություն պարոն Արմին, ինչպես միշտ նա շատ արագ և շատ համեղ ուտես պատրաստեց և հիմա կարմիր և կապույտ թիմերը փորձելու են պարոն Արմի խոհանոցային սխրանքը կրկնել։ Առհասարակ տղաներ, ինչպես եք ձեզ զգում խոհանոցում առանց սցենար։ Ես շատ լավ։ Համբել առանց սցենար, մաթեմատիկայում առանց սցենար վատ է զգում, բայց խոհանոցում առանց սցենար լավ է զգում, իսկ դուք Հայկ
Ես սիրում եմ պատրաստել, բայց չգիտեմ ինչ կարող է դա ստացվում իմ մոտ։ Պատրաստել սիրում եմ բոլորը։ Ձեր պատրաստածը ուտում են մարդիկ։ Ժամանակին ուտում էի։ Հիմա վստահ չեմ։ Հիմա վստահ չեմ, հիմա զբաղված մարդիկ արդեն։ Լավ, մեկ րոպե ժամանակ ունեք, սիրելի կապիտաններ, որ կարգադրեք ձեր օգնականներին, թե ինչը պետք ուտեստը պատրաստելու համար բերել։ Մեկ րոպեվա ընթացքում շատ ու շատ իր պետք է լսեն օգնականները, շատ արագ բերել։ Միմիայն սննդամթերքի մասին է խոսքը, տապակ, դանակ, տախտակ, դրանք հիմա բերել պետք չեն և ժամանակ վատնել դրա վրա պետք չէ այս պահին։ Պատրաստ են կապիտանները, հիշում են կապիտանները ինչ պետք է բերվի, 3:45, գնացինք։ Սառնարանից հավի կրծքամի սերուցք, կրծքամիսը, դա չի սառնարանը իմ, սա MG Food-ի իմ սիրետ սառնարանը, կրծքամիսը սերուցք, լոլիկի չիր ռոկոլա, տակ, տակ, տասարանը, համեմունքների սև պղպեղ, կարմիր պղպեղ, քաղցր կարմիր պղպեղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, օրեգանո, օրեգանո այնտեղ, օրեգանո, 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 ինչ է, համեմունք, մաթեմատիկայից է, պղպեղ, սև, ռուկոլա, ռուկոլա, դալչի, տակ, աղ, սող, ամեն ինչ կա, չէ, աղ, սող, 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 աղ, սող, միջալոց, հետո սողից բացի էլի բան պետք է, ծիները միշտ լսում են իրար, ախր պտիկ միկ շկամանց ասեք, որ հակարակ մացան չիշտ։ Կծուն ես բերել։ Կծուն եմ բերել։ Կծուն ես բերել։ Կարձր ես էլ եմ կծուն բերել։ Չէ, դու հաղցր ես բերել։ Դու կարձր ես բերել։ Սևի կծուն ու հաղցրը չինում, կարձր պետք է նայեք, վիկա, մարմիրը պտի նայեք։ Երկու մեկ վերջ, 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 ես կթվարկեմ, թե ինչ է պետք ու տեստը պատրաստելու համար, դուք փորձեք հասկանալ, բերել եք, թե չեք բերել, այդ ամեն ինչ պետք է հավի կրծքամսով, բամիդորի սոուսով, ինչպես ասեց մեր սիրելի պարոն Արմին, բամիդորի չիրի սոուսով հավի կրծքամիս պատրաստելու համար, եւ այսպիսով ու տեստ պատրաստելու համար ձեզ հարկավոր է հավի կրծքամիս, լոլիկի չիր, ռուկոլա, սող, սերուցք, ձետ, օրեգանո, աղ, սև եւ կարմիր պղպեղներ ունենք։ Ամեն ինչ բերել եք, ամեն ինչ բերել եք։ Միանգամից երևում է, որ մարդիկ Շանթի սերիալում են նկարում։ Ամեն ինչ ժամանակին սիրուն գեղեցիկ բերել են, կազմակերպված, դասավորել է։ Հիմա կապիտանը դու ես։ Պաստորեն, բայց դες չասես էլի, չեմ լսում քեզ, ինչ որ ասես, ինչ ասում ես։ Բայց խոսեմ, ինչ ասեմ, ասում եմ բուժվում եմ։ Ես ի՞նչ մեղավոր եմ, որ դու բուժվում ես։ Կապիտան, կապիտան, դեպի լեն։ 20 րոպե ժամանակ ունեք ու տեսը պատրաստելու համար։ Ահա։ Ես չգիտեմ, դա ընդամենը թե բավականին։ Նու իրականում տեսակ, որ պարոն Արբին իր գործողությունները շատ արագ կատարեց, ամենաերկար process-ը, եպման process-ը տևում է 8 րոպե, մնացածը կարծես թե նախա եպման և տապակելու process-ներն են, որը որ կարելի անել 20 րոպեվա մեջ հաստատ, 20-ից մի հանած 8 լինում է 20-ից 8 հանած 12։ Մաթեմատիկայի դասատու ունենք այստեղ, բոլոր մաթեմատիկայի հարցերը ձեզ ենք դիմելու։ Հա, դե ի՞նչ, պատրաստ են։ Այո։ Միկա, ի՞նչ եք կործրել։ Չէ, սցենարը։ Ի՞նչ գեղեցիկ տաղավար ունեք, տեսնում ենք։ Այո։ Հիանում եմ։ Մեր տաղավարը ամեն ինչ գեղեցիկ է, բացի պարզեումից։ Այ միջայլոց, Տիկին Սվետան միշտ խոսում է ինձ հետ հերոստացույցից այն կողմ։ Տիկին Սվետա, ես եմ ձեզ սիրում, շատ եմ կարոտե և լավ եմ։ Համոզված եմ, որ դուք էլ եք լավ։ Դե ի՞նչ, Տիկի Սվետա հետ է խոսացինք, 3:45, սկսվեց։ Թավա ես բերում, տախտակ, դանակ, պատառաք, տապակ, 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 ոչ թե թավա, տապակ, դանակ, տախտակ, այո։ Լավ կլինի պատառաք հաղել բերես։ Պատառաք հաղը ո՞րն է։ Պատառաք հաղ, պատառաք հաղը դա չանգյա։ Փոքր աման բեր, լոլի, հա, չիրս, չէ լավ։ Սրանք պետք է։ Խառնված իրավիճակում է ամեն ինչ։ Նայ, հիմա վերցնում ես դանակներից մեկը։ Վերցում ես դանակներից մեկը։ Հավի կրծքամիսը վերցրու։ Մի հատ ավելի փոքր մաս սարք իրանից։ Չէ, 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 այսպես որ չէ, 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 այսպես։ Այսպես, այսպես, այսպես։ Չէ, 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 այսպես։ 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 Այս։ Սենց։ Չէ։ Սենց։ Չէ։ Սենց։ Այսպես։ Որ սենց ես ցույց տալի, ասա մեջտեղից բաժանի երկու մասի։ Հապես ցույց եմ տալիս, կարամ մեջտեղից բառը չասա։ Ասում եմ մեջտեղից սենց ես հասկանում։ Մավը գող մնաց, ասաց Էլենա ինչ։ Այսինքն ռեակցիա տվեց, դա երևի ինչ-որ լավ ռեակցիա է։ Բայց պետք էր որ ես գող մնայի։ Դուք աշակերտներ եք։ Այո։ Հաց կտրելու։
Քանի տարեկան են աշակերտները? 23, շուտով կդառնա 23 էլի։ Շատ սխալ աշակերտներ են, երկար են սովորում։ Ավարտել ենք թատերական ինստիտուտը։ Չէ, հիմա ձեր դասարանը, որ դասարանում եք, ուզում հասկանալ։ 12-րդ, բայց հիմա պետքա ձևավորման տիպի, բայց չկտրես, միջև վերջ չէ էլի, ձևավորման տիպի։ Հաճուպաչ, հաճուպաչ, վրայից սիրուն։ Օ՜։ Ապրես։ Նայեք, այնք գեղեցիկ նուրբ շարժումներ են անում աշակերտները։ Դա մի րոպե, մեր եկեք էս կողմ։ Սիրելի կապիտան, դուք իրանք չունեք կտրատելու։ Կապիտանը, շուստրի կապիտան էր այստեղ։ Բայց ես հասկացել եմ, որ ես պիտի կտրատեմ։ Այս պիտի եփեմ։ Դու պիտի եփես, ես կտրատեմ, թե ես կտրատեմ, դու եփես։ Դու կտրատես, ես եփեմ։ Կտրատեմ, եփես։ Աղբախ պեղ եմ անում։ Ինչ անեմ։ Պետք է Պետք է անել ամեն ինչ սիրով։ Այո, պղպեղ արագացու։ Պետք է քսել։ Մատերը պետք է ամեն ինչ անել սիրով։ Եվ քսելով։ Սիրելով եւ քսելով։ Սիրելով եւ քսելով։ Սև անեմ։ Այո։ Սև։ Կարմիր։ Սև, կարմիր։ Ահա։ Շուրտուր նույն գործողությունը հակառակողմից, այո։ Շուրտված, այո։ Մենք մի քիչ հետևում ենք, թե ինչ անում հակառակորդ թիմը, խելացի մտքերից օգտվում ենք։ Շուստ, դուք եք շուստրի։ Տակ մի քիչ արա։ Քիչ շատ արեցի։ Չէ, քիչ չէ, աղը լավ բան է։ Շատ արա, լավ, ոչինչ։ Հերիքա բավարարա։ Ահա հիմա աղ երկուսն էլ։ Արի մի քիչ սրանից անենք։ Սրանից արա։ Ապրես։ Դա քաղցն է։ Կապչունի հիմա սերվել։ Մենք չենք ուտելու։ Տակ։ Բլագո ձեթը լցրեցիք։ Բլագո ձեթ կա։ Տակ, եւ այսպեսով մեր սիրելի բլագո ձեթը օգնում է մեր ուտեսները լինել որ միշտ համեղ, չի պարունակում ոչ մի տարատեսակ կոնսերվանտներ, հոտեր, պարունակում է վիտամիններ A եւ F, ունի արևածաղկի, եգիպտացորենի եւ միքս տարբերակ ձիտապտղի եւ արևածաղկի, այսպես ասած, ձեթ։ Դե ինչ, բլագո, արևից մի մասնիկ ձեր հանուցում։ Մարինա, պետք է մի քիչ ձեթ եք։ Ուզում հասկանամ, այն մյուսը ում համար չեք անում։ Երկու կտոր պետք է։ Այն մեկ իմ դուրը չեկավ, մի տեսակ։ Բայց երկու կտոր պետք է։ Խզարելու ենք։ Հաստատ։ Երիտասարդ ենք, ցավը տանեմ, արունը մեջներ զիառում է։ Ուզում ես ասես իրանք մեծ են, մենք երիտասարդ ենք։ Ես չեմ ուզում ասեմ իրանք մեծ են։ Դե բայց մեր կոլեգ իրանք մեծ են։ Չասենք իրանք զիառում, ոչինչ։ Ինչպես որոշեցիք դերասան դառնալ։ Ой, փոքր տարիքում եմ որոշել դերասան դառնալ։ Բայց եկաք սովորելու ռադիո հաղորդավարներին։ Հա, բայց բավական երկար տարիներ աշխատելուց հետո։ Եվ ասում եմ, հիմա ձեր մանկական երազանքներից մեկը։ Դե հա, կուզենայի թատրոնում էլ լինել, բայց ինչ, չեն կանչում։ Ոչ թե չեն կանչում, այլ բազմազավակ մայրիկ եմ, չեմ կարող երեխաներին երկար ժամանակով թատրոնն էլ սիրում է, որ իրեն նվիրվես։ Մի քիչ էգոիստ բնավորությունն է թատրոնը։ Բայց ես ընտրեցի ընտանիքը եւ բալիկներից, գիտեք այդ պատմությունը։ Դա շատ կարեւոր է իմ պարագայում։ Բոլոր նորմալ մարդկանց պարագայում, այո։ Так, խոսենք մի քիչ ձեր կերպարներից։ Մամեր ջան, ձեր կերպարը բավականին կարծես թե այսպես ներվայնացնում է բոլորին։ Կափարիչ չենք վերել։ Այսպես պետք է լիներ։ Կափարիչ օգնականը պետք է բերի։ Կափարիչ պետք է բերի։ Կափարիչ, այո։ Սցենարով գրված է, որ դուք վատն եք, հա՞։ Սկզբում այդքան էլ վատը չէր, ինքը շատ ուղիղ կերպար էր, բայց համատեղ ռեժիսորի եւ սցենարիստի հետ գիծը շեղվեց, գնաց դարավ այն ինչ որ կա։ Զզվելի այդպես։ Դեպի զզվանք։ Իսկ վերջում այս, հա, դուք չգիտեք վերջում ինչ է լինելու, չէ՞։ Թե գիտեք։ Ես հուսամ չի մաքրվելու, տենց հեպի են։ Հա, հա։ Սոխը լավ մանը, սոխը փարակ է, բանով կացինով։ Լավ ճղճբելու են։ Հա, այդու մեծ դանակով ես ձեռքը դնես ու լավ։ Եթե մեկի վրա մուռ ունես, հանում ես այդ սոխից։ Նայ շեֆ։ Շատ լավ է, հեսա կհանենք սա։ Աշխատի, թող աշխատի։ Աշխատի, թող աշխատի, ճիշտ է, քիչ աշխատում, հա։ Քիչ աշխատ։ Հետո էլ ինչ էր պետ։ Նոր տաղտակ բեր, որ սոխը կտրատես։ Արագ սոխը։ Եթե նոր տաղտակ չեմ գտնում, կարամ շորջեմ իրան։ Այո, ճպճպացում ես։ Ամեն շուտ գնալ ամանդ։ Շուտ ամանդ հիմա։ Ամանդ։ Իսկ ամանդ համար եք ուզում, որ ի՞նչ ձեի համար։ Կապ չունի, մի հատ ամանդ է։ Ինչի՞ շուտ տվեց տաղտակ ուզում ասել։ Որ սոխը կտրատի մաքուր տաղտակի վեր։ Եթե մենք կարող ենք մի քիչ յուղը դատարկել։ Այո։ Այո։ Դատարկել մի քիչ յուղը դատարկել։ Հիմա մաքրի նախ սոխը մաքրում են։ Նախ սոխը մաքրում են, ճիշտ է։ Եթե չճտում է, կարող եք մի կաթիլ Էլնորից ավելացնել եւ չի թռնի ձեր վրա։ Փորձված բան է։ Եվ կրակը կարող եք մի քիչ իջեցնել։ Դուք մեր կողմից եք։ Ես այո, ես միշտ երեխաների կողմից եմ։ Երեխաների պաշտպանն եմ ես։ Մաներ եմ կտրտում։
ես կողքով։ Մանր եմ կտրտում։ Հա, քարակուսին։ Իշեսն են, որ Էլլոր ապրանքանիշը ներկայացնում է նորույթ մեր շուկայում, հալած բուսական խառնորդ պատրաստած բարձրորակ հումքից։ Եվ նորագույն տեխնոլոգիաներով տիեզերական իհարկե շատ հարմար դուփեր են, ուրեմն 400 գրամանոց, 800 գրամանոց, 2 կիլոգրամանոց, 10 կիլոգրամանոց։ Քույն ամեն ամեն ինչ։ Հերմետիկ տարելով։ Տեսեք գեղեցկությունը եւ փայլը, զոլոտը վալոս։ Գեղեցուկ եւ զոլոտը վալոս։ Հա։ Ինչպես էս զոլոտը սոխուս։ Դուք պետք է ինստիտուտ նկարչության դասատու լինեիք, կերպարվեստի, ոչ կերպարվեստ։ Զոլոտը վալոս։ Շքամ մարդը, ինչքան պետք է մաթեմատիկա չսիրի, որ այստեղ զոլոտը վալոս։ Այո։ Так։ Ան, ինչ ախորժելի տեսք ունի։ Այո, դեռ այո, դեռ։ Արա, գարա, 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 դեռ 8 րոպե պետք է նաև սոուսի մեջ տապակվի։ Եփվի ավելի ճիշտ, սոուսը պետք է պատրաստվի։ Փոքրը կարծում եմ արդեն։ Ձեր հերոսները սիրարված են ֆիլմում, սիրարված չէ։ Այ, այդ այնքան պրովոկացիոն հարց եք տալիս։ Իմ հերոսը սիրահարված են դա հերոսին։ Օ՜, աղջիկն է սիրում։ Այո, իսկ նա։ Նա քրիս է։ Նա։ Չգիտեք դեր, սլանդը։ Լեզուս չի պատտվում ասել։ Ահա, դա պետական գաղտնիք է։ Իսկ ինչով է արտահայտում ձեր սերը։ Օրագրիս մեջ գրել է մեջը, ջերում նրա նկարներն են, ռոմանտիկ տողեր։ Սաշ, ես սիրում եմ, հա, տենց ինչու։ Այո, Սաշ։ Ռոմանտիկ տողեր։ Սաշ իմ աշխարհն է։ Սաշը իմ աշխարհն է, այո, չէ, այո։ Պատկերացնում եք։ Իսկ Սաշի ներքին աշխարհը հարուստ է։ Հիմա լոլիկն է ստուգում։ Ֆիլմում, ֆիլմում։ Սաշի ներքին աշխարհը ֆիլմում։ Ինչ եմ անում։ Լոլիկն է ստուգում։ Սա։ Այո, այո։ Սաշի ներքին աշխարհը ֆիլմում ինչպես ձեր բացահայտում է։ Սիրված երաժիշտ ունի, չգիտեմ, կոմպոզիտոր։ Սաշի ներքին աշխարհը շատ մոտ է իրականում։ Սաշին։ Իսկ Սաշը դրական հերոս է առհասարակ։ Նայած որ տեսակյունից։ Համաձայն եմ։ Okay. Չէ, սա մարդկանց համար չէ, բայց ինձ թվում է հայկնի փոքր արագացում է, արտարացնես, չէ՞։ Չգիտեմ, ես դերասան չեմ։ Այս սոխը արդեն լցնել։ Սոխը կարող ես, այո։ Ես ինչ սխալ բաներ եմ անում։ Ոչինչ, ոչինչ, ոչինչ։ Բայց հետ էինք մնացել։ Հա մի պա։ Քո պատճառով մի պա։ Ինչ։ Կորոնայից հետո չեմ զգում աղը։ Ինչ։ Աղին անալի չեմ։ Մի փոքր իմ համար աղի է, իր համար անալի է։ Ուրեմն քիչ է։ Կորոնան է։ Չէ, չէ, չէ։ Հա, չէ, օքեյ, լավ։ Լավ, լույսը։ Աղը սոխը գցել եք։ Ամեն ինչ արել ենք։ Գցել եք։ Շիթ։ Կրակը ավելացրել եմ։ Ինձ թվում է, որ ձեր տարբերակը մի քիչ ավելի երկար լինելու, ես ունեմ իմ տարբերակը արագ ու տես պատրաստելու։ Շիթը չի դրճել։ Տարա։ Так, ստեղ։ Գտրեմ, մամել, սա միացրեք։ Ահա։ Դու մենք տականա։ Էս մի ցկլ ձեթ արեք այստեղ, խնդրում եմ։ Ցկլ ձեթ։ Բերում ենք MG Food-ի։ Իմ սիրելի հավի նագեցները։ Ահա։ Որոնք որ պատրաստված են բացառապես թարմ հավիկի մսից։ Այս էլ կուսնեմ ձևավորման։ Պարան, տեսեք ինչ գեղեցիկ է։ Այս էս շարում ես եւ մի քանի րոպեից կարող ես հյուրեր ընդունել։ Դնեն տտեսուիների լավագույն փրկություններն են, եթե դաշնամուր եք նվագում, սա նմար է նաեւ դաշնամուրի։ Այսպես է սեղների կրավիչների։ Ինչ ենք մոռացել չի։ Հիշեցնեմ, որ MG սուպերմարկետների ցանցը ունի արդեն լավ աշի արտադրություն, արդեն 10 տարի, ուրախացնում է ազգաբնակչությանը իրենց հիանալի, անուշաբուր, համեղ, միշտ ամ լավաշով, որը տեղում է թխվում եւ իհարկե սեփական բաղադրատոմսով եւ հատուկ տեխնոլոգիան, դա էլ է շատ կարեւոր։ Արագ, համեղ եւ որակով։ MG Food, MG Lavash, MG Supermarket-ների ցանց։ Так, կոտլետները տապակվում են, այստեղ ինչի՞ք այդքան բզբզում, ուզում հասկանամ։ Թողեք եփի էլի։ Բայց կարելի է, չէ՞, տանը այս էքսպերիմենտը անել։ Այո, ես հաճախ եմ անում։ Կրծքամսով էքսպերիմենտներ, այո։ Կրծքամսով, հա, լավ էքսպերիմենտներ են։ Դենք սպիտակուցը շատ բալեզնի մթեր կա։ Դուք մի քիչ ոնց որ հետ եք մնացել, բայց 8 րոպե կարող եք եփել, սա ավելացրեք, սա ավելացրեք։ Այո, սա 8 րոպեից կավելացնենք։ Նայեք, 8 րոպե պետք է եփեք, Կարո՞ղ է գազը մի քիչ ուժեղացնես։ Իսկ թվում է, որ պետքա հենց այդպես ան։ 1-1 տղամարդուն լսել է պետք։ 1-1 բայց։ Հաճախ չէ։ Հաճախ չէ, այո։ Նու տենց էլ ապրում են կանայք իրականում մեծամասնությունը, եւ միգուցե մեր աշխարհի այս բոլոլաները դրա հետ են կապված, որ 1-1 եք տղամարդ կանց լսում։ Շուտ է, թվում է մի քիչ երանոր։ Դուք էլ ավարտել եք մեր կլսեմ այս անգամ։ Թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտը, այո։ Երկուսն էլ։ Մի կուրսից եք եղել։ Ոչ, զուգահեռ, ճշտամին։ Մի տարիներին ենք։ Ճանաչել եք իրար։ Հա, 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 ավելի քան պետք է։ Կուրսեր են։
տարբեր եղել։ Այո։ Հա, դուք ավարտել եք։ Գրիգոր Խաչատրյանի արվեստանոցը։ Իսկ դուք Նիկոլայ Ծատուրյանի։ Պարզ է, պարզ է։ Այստեղ բախումներ են կարծես թե։ Շատ լուրջ։ Դպրոցների բախումներ։ Դպրոցների, մոտեցումների, դերասական վարպետության։ Այո։ Եվ ով է ուժեղ ավելի։ Իհարկե ես։ Բայց ես երբեք օրինակ քեզ ճշնամի չեմ համարել։ Ես էլ երբեք քեզ ու քո կուրսին ճշնամի չեմ համարել։ Ես էլ երբեք քեզ ճշնամի չեմ համարել։ Ես քեզ ու քո կուրսին երբեք ճշնամի չեմ համարել։ Ես եթե ասում եմ քեզ, դու մի ավելացրու քո կուրսին, լավ, արի անձնավորենք մենակ մեզ։ Լավ, ես քեզ երբեք ճշնամի չեմ համարել։ Ես էլ քեզ երբեք ճշնամի չեմ համարել։ Հա, հիմա ի՞նչ։ Օրեգանոյ բուրմունքը զգացվում է այստեղ։ Այո, օրեգանոյ բուրմունքը զգացվում է, սակատակ չէր։ Իսկ օրեգանոն դա հիանալի ամենուկ է, որը որ ներկայացնում է Մարանիկը, մեր սիրելի սիրելիներս։ Մարանիկը ներկայացնում է բացի օրեգանոյից լայն տեսականի համեմունքների եւ ձավարեղենի, իհարկե, թե ավանդական, թե հազվագյուտ, բացի դրանից կակաո շատ հարամարվում է փաթեթավորման մեջ, այդ կակաոյի օգնության կարող եք պատրաստել ձեր սիրելի իմպելիքը կամ էլ իհարկե ինչ ձեր սիրելի թխվածները։ Սա պետք է շրջել 1-1։ Մտածեք, սա մեր մենք պիտի անենք, թե դու կարող եք օգնել ազգին, օրինակ ինձ մարտակալու։ Մարանիկ, ընտրյալ հատիկ, համի գախտիկ։ Այո, տեսեք ինչ գեղեցիկ են ստացվում իմ։ Մի դրեք յուղի մեջ, անպայման չի։ Այդքան պետք չի ձեթը, այդ մի քիչ վերև բարձացրեք, մանվել։ Սա բարձրագույն մաթեմատիկա չի։ Ունենք դեռ ժամանակ։ Այո, ունենք դեռ 6 րոպե եւ 55 վայրկյան։ Ինձ թվում է հաղթելու ենք։ Մենք հաղթելու ենք, հա, հաստատ։ Տեսնանք։ Հաստատ իրանք հաղթելու են, հաստատ։ Իրանք են հաղթելու, մենք։ Կամ ենք, կամ իրանք։ Կամ իրանք։ Երկու տարբերակ կա այստեղ։ Հա։ Ավելի ցնդեղ տարբերակ կա, որ օրինակ լինեիք ոչ մաթեմատիկայի ուսուցիչ, թե։ Չէ։ Չէ, որոշված էր։ Որոշված։ Իսկ ինչու։ Առանց այն երեխաները կարծես թե չեն սիրում այդքան մաթեմատիկա, մաթեմատիկայի ուսուցիչը այդքան կռիզ դեմ կա, ինչի։ Բայց կռիզ չի, ինքը նորմալ դեմ կա, չէ։ Հա, կռիզ չի այդքան։ Շատ լավ, շատ լավ բարի մարտի։ Մարկոսյանը, Մարկոսյանը քրիստի։ Մարկոսյան համ։ Ինչո՞ւ է Պաստոր Մարկոսյանը քրիսա համ ձեր համար, համ նրանց համար։ Մարկոսյանը։ Ես դեպքում գորայ տեսի հանգիստ մարկո։ Ցանկանում է դառնալ իմ խորթ հայրը։ Օ՜։ Ինչո՞ւ է դա ինչ են շարակում։ Մարկոսյանը ցանկանում է դառնալ իմ խորթ։ Ա, ասիկի մայրիկնել է ուսուցիչին։ Ա, ձեր մայրիկնել է ուսուցիչին։ Ես դասխեքի աղջիկն եմ։ Նա սիրված է ձեր մայրիկին։ Այո։ Իսկ մայրիկը արշի չի կողնորոշ։ Չի կողնորոշ։ Այլ տարբերակներ կան Դիկապրիոն կամ Ընկեր Մարկոսյանը։ Այո։ Դե Մարկոսյանը ավելի մոտիկ է, հա։ Կամ Դիկապրիոն։ Կամ Դիկապրիոն։ Կամ Ընկեր Մարկոսյանը։ Ջոնի Դեփի Նոեմբերը։ Դավիթը ի՞նչ տարի։ Դավիթն էլ է սիրում։ Ընկեր Դավիթը ի՞նչ տարի։ Խառն է ձեր մայրիկը ֆիլմում պատմում։ Ներեց է ես չեմ հիշում, չիրը կտրատված էր սկզբից։ Իսկ դուք չեք կտրատե։ Չէ։ Ամբողջական եմ դրել։ Փաստորեն պետքա լոլիկի չիրը կտրատենք։ Չէ, ես կարծում եմ պետքա էփենք, հանենք, կտրատենք, էլի լցնենք տեղը։ Մեկ այդ օգնույնը կլինի։ Հա։ Խնդրում եմ մի քիչ կրակը բացածրեք, որ եփվի, ուղղակի։ Շատ կպնդանա։ Կարող եք ջուր ավելացնել։ Ջուր ավելացնել։ Ահա, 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 կարծես թե նագեցներս համայրա պատրաստ են։ Տեսնում եք, որ ես ավելի ուշ դրեցի իմ նագեցները MG Food-ի, բայց իմ նագեցները արդեն պատրաստ է, սկսած ու տեստը դեռ ոչ։ Հա, հա, հա։ Ահա։ Так։ Չգիտեմ, քեմանում չհարցնեք։ Բարձր։ Դե ես որ գեղեցկուհիները սիրում են, արդեն տղամարդիկ կարող են իրենց ինչ խենթություններ ասես անել։ Ահա։ Так։ Սա ձեր առաջին մեծ աշխատանքն է սերիալում։ Սերիալում, այո։ Ոչ։ Միջև հետ եք նկարանում։ Այո։ Այո, հայկը բարձր փորձում։ Այո, այո, այո։ Բայց լսողություն չուրի, ասում եմ սաբելուր թելի թողեցնի գնա։ Միջայլոց չունեմ լսողություն, որովհետև ես ականջս հիմա խուլ է, ճիշտ ասած բուժվում եմ, խիամ կյանքից դրամաները պատմում չգիտեմ, բայց դե։ Ո՞նց հանեք, ինչու՞ դու քո կյանքից գող լինես։ Ես իմ կյանքից շատ գող եմ, շատ։ Հա, հասկացվում է։ Ամենայն անկեղծությամբ, բայց ի՞նչ սա պակաս։ Քո՞։ Արի չտվարկեմ։ Իսկ ինքը ինչքան պետք է եփի։ 8 րոպե, այսինքն հələ որ թողեք 8 րոպե էպի։ Ես մեկը հաստա է, թող կարող եմ իհարկե իրան իսկ մեկ։ Կարող եք փորձել, կտրել, կծել։ Так, նայեք։ Դարի մի հատ փորձեմ։ Ինչ ավելի մոտիկ է։ Ինչ փորձես, հայկ։ Պարոն Արմեն, սենք զետը։ Որովհետև կտրատած է բանը։ Տեսեք հիմա ձեր հիմա որն էր ընկել գետնի։ Դա բացի, բացի։ Հայկ, ոնց ես փորձելու։ Բայց դեռ փորձելու եմ։ Բա քիչ է։ Եկի դայ փորձեմ փորձելու։ Ախ, փորձեմ դնամ եղելա թե չէ։ Հայ եղելա։ Լրանա, հա։ Նա փոքրիկ քթոր։ Լավ է, երեխեք ինչ կան։ Հաստ կողմից պետք է փորձեիք, բայց որտեղ դա պարզապես էպած կլներ հաստատ։
Ինչ, փորձեք։ Հասկոմից դուք եք կտրեք ամենահաճելի։ Ես ասի միայն իմ դիակի վրա եւ։ Բայց ես սա պետք է ժուն։ Չեմ ուզում է փչացնեմ։ Դե լավ, որ մի փորձեք թողում ուտի, ոչինչ։ Ինչի եփածա։ Չէ, հիմա դե կարող է եփածա ու մնա սոճնի, կարող է մի քիչ եփեք չորանա, չէ՞։ Չէ, բայց ինքը չի չորանա, սոուսի մեջ ինքը չի չորանա։ Մի քիչ ձեր մայրիկի մասին պատմեք ֆիլմի։ Ֆիլմի մայրիկիս մասին, մայրիկս մեր դասղեկն է։ Ձեր Քիմիայի ուսուցչուհի, այո։ Քիմիայի ուսուցչուհի, так։ Հա, մեղա։ Արդեն փորձել ծերը։ Մենակ չասես աղի է, ես դա քեզ չեմ ների երբեք։ Կարող ենք փորձել։ Չէ, իդեալական է։ Դեռ դուք ուտել եք սա, չեք իրել, մի քիչ էլ թող էփի։ Բայց ուզում եմ հասկանամ, քի՞ չէիր թողում փորձել։ Որ սիրուն լիներ, հյուրերին մնար։ Հյուրը։ Մեկ-մեկ պատրաստել։ Իրենք մեկն են պատրաստել։ Իրենք երկուսն են պատրաստել, դուք եք երկուսը, մեկը տալու եք իրենց, մյուսը գնալու է Փարի ձեր փոքր է, ոչինչ չէ։ Այո, 2 րոպե 49 վայրկյան ժամանակ դեռ ունեք, ես ինչի՞ քրուկլաները քեսը։ Ուզում եմ մի քիչ ավելի քիչ։ Նինա, որովհետև թարմ չկա։ Հա, թարմ չի։ Կարող եք քիսել ու սենց ինչ-որ տոնածառիկի պես անել, բայց ինչի՞ քիչ։ Ընդհակառակը ավելի շատ պիտի լիներ։ Չեմ կարծում։ Չեք եղել Իտալիայում։ Այդա հայկը եղել չես եղել։ Իտալիայում չեմ եղել, չէ։ Որտեղ եք եղել։ Իսպանիա, Իսպանիա որտեղ հայ։ Ֆրանսիա, տարբեր։ Մադրիդ, Բարսելոնա, Վալենսիա։ Վալենսիա, իսկ ո՞ Իսկ ո՞ր ֆուտբոլային թիմ ունեք սիրված։ Ճիշտ ասած, ոչ, չէ։ Օկեյ։ Так, իսկ դուք վիկա ֆուտբոլ։ Չէ։ Ինչ, շախմատ։ Չէ։ Չէ։ Իսկ կարող եմ մի քիչ։ Շիպոտ ու բան։ Ծանրամարտ։ Ես լցրել եմ արդեն շիպոտ ու մենք։ Իսկ սիրված ծանրամարտ ունեք։ Չէ։ Օլիմպիական խաղերն եմ սիրում նայել, երբ որ հայերն են մասնակցում։ Ծանրամարտ։ Սպորտից միայն դա եմ թերևս սիրում նայել։ Բարձ։ Так, մնաց 1 րոպե եւ 52 վայրկյան։ Փակի։ Բոլորին հետաքրքրում է ինչ է լինելու վերջում սերիալի։ Մոտավորապես դուք պատկերացնում եք վերջը երբ, հա, եւ ինչ է լինելու, թե դուք չգիտեք ոչինչ։ Տեսեք, ուրեմն լինելու է 100-ից 120 սերիա։ 100-ից 120, հա։ Բայց մի լարվեք։ Դե ես ոչինչ չեմ ասում։ Չեն երկարացնելու։ Ամեն ինչ շատ ճիշտ գնում է։ Так, так, իսկ վերջում գիտեք ինչ է լինում, թե։ Գուցե գիտենք։ Օկեյ, բայց չեք պատմի մեզ։ Չէ, դա սպոյլեր անենք։ Հասկացա, հասկացա։ Իսկ այսօր նկարահանման եք թե ոչ։ Այո, այո, միանգամից հետո, ամեն օր ոչ, բայց այսօր։ Իսկ այդ արդեն մյուս երեխեքին այդ հարցը տվել եմ։ Նենց լինում է, որ օրինակ դասի ժամի նկարվեք, որ դպրոցում երեխաներ լինեն, թե։ Սովորաբար աշխատում ենք նենց անենք, ժամը 2-ից հետո են գնում դպրոց, որ չխանգարենք, բայց առանձին խմբակներ լինում են դպրոցում, հա, բայց իրար չեն խանգարում։ Ո՞ն են երեխաները։ Ինչ։ Երեխաները հետաքրում են նկարահանումը։ Ավելի քան։ Ուրախ են։ Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցում 20 համարի, այո։ Այո։ Նախքին բայց վարորդները իրան հիշում են Ձերժինսկիով, այո։ Ձերժինսկ, այո։ Так, 47 վայրկյան, արդեն դեռ իմաստ ինֆորմացիա է ունեցում։ Ա, պատի բան անես, մի բան արա։ Արակ, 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 Արսերանով դիր էլի։ Ակցիանով ավելի ճիշտ է։ Էլի չլս էս տղամարդուն, դրա համար կաթացրեց ինձ։ Բայց շատ ինձ թվում է, ես է պետք է տանը սրանց պատրաստեմ, ուղղակի 6 կտոր մեզ պետք է։ Այ, ես էի ուզում անեի ապրես, ապրես։ Ապրես, բայց ինչի վրան չես լցնում, որ կողքի չեմ հասկանում, տենց։ Տիպը մատուցում ենք, էլի սիրուն։ Հարուն արմի, արագացրեք մի քիչ, արագացրեք։ 13 վայրկյան մնաց, այստեղ ավելի լոլիկացված է կարծես թե, լոլիկացված է։ Սոուսը իսկ այստեղ ավելի սելուցկային։ Մի բան դնենք իրար, այստեղ ինչ որ հատուկ, հա՞։ Պիկանտություն։ Վերջ։ Վերջ, էլ ոչինչ չկա։ Վերջ, վերջ, վերջ։ Եսի պատրաստածից, իմ պատրաստածից շատ գոհեմ։ Դե քո պատրաստածի մեջ ես բացարձակ անելիք չունեի, դրա համար երևի գոհ եմ հաստատ։ Բայց ինչ ունեի, ա գազը վառելը շատ դժվար էր համաձայն եմ, մանավանդ որ չէիր վառել, գազը չէիր վառել։ Գազը վառել էի, մի բան անջատեցի, հետո էլի միացրեցի։ Հա, այդ նորմալ է, այդ նորմալ է, բոլոր խոհարարներն էլ քեսից անջատում են, հետո էլի միացնում են, խնդիր չի, տենց ավելի համով է։ Որն եք տալիս հակառակոր թիմին։ Եվ դուք, խնդրում եմ բերել։ Так, այսպես։ Կապիտաններ, խնդրեմ։ Օրո, ինչ սիրուն է մերը։ Բարյախորժակ, սկզբից երեխաները, հա, երեխաներին թողենք։ Թողենք, թող։ Երեխաներ, փորձում եք դուք սկզբից այնտեղ տարեք։ Մարիամ, իրանցը մի տեսակ բաներ, ասես։ Տխուր էր։ Տխուր էր։ Սև էր։ Ու փոքր։ Փոքր էր միսիկը, որտեղ իրանք էլ են փոքր։ Ես չգիտեմ, ես։ Ահա։ Բարյախորժակ։ Շնորհակալություն։ Դարշաֆտ։ Դավայ։ Բրուդեն։ Բայց դրանից հետո պիտի
Գիտի, բայց դեմ։ Ահա, բայց, հա, օքեյ, так, եւ։ Համեղա, բայց ձիքա ինձ թվում է քիչ է եփվել։ Հա, կամ հավներ պարապած, կամ քիչ է եփվել։ Ձիքա մի քիչ, բայց շատ համով է։ Բայց շատ համեղա։ Համով էր։ Պրոստը ձիքեր։ Ինքն է հավորա։ Շատ ձիքեր։ Բայց համով ձիքեր։ Եթե ունեք ամուր ծնոտներ, ուրեմն իդեալական է։ Так, դուք փորձեք ընտրել։ Ով չծախսեն քացտելու վրա։ Բայց նայեք, այնքան համեղա, որ ուտում են միջև դրանց հետո։ Так, ձիքա։ Ներս չի ձիք, չի պրոստը։ Զկոտա։ Так, ինչ կասեն մեծերը։ Փապուկա։ Լավա, փապուկա։ Մի փոքր աղի է իմ համար։ Так։ Շատ լավա։ Պարոն Մարկուսյանը կոവിഡ്ից հետո չի կորցրել է կարծես թե։ Բայց շատ լավ։ Բայց համով է։ Ծանվում է, ուրեմն լավ է։ Իրանցը փափուկ էր, հալվում էր բերանի մեջ, բայց հետո այս կոկորտի այս մասում, այս հատվածում ինչ որ ասես բան մնաց։ Վատ։ Հա, վատ։ Փոքրեր նրա համար, որովհետև իրանք բարակ էին կտրել միսը։ Նայեք, նայեք ինչքան համով է պատրաստ է։ Միչե վերջ կերա, մնացել է ռուկոլա։ Ռուկոլա։ Զուցովա։ Ես ռուկոլա կուտեմ։ Դե ի՞նչ։ Դե ի՞նչ ելերս։ Կարծես թե այսքանն էր իրենց հետ կապված, իրականում պետք է այստեղ հիմա հայտնել արդեն պարոն Արմին, որ փորձի եւ տա իր գնահատականը, երեխաները գնալու են հեսա աջ եւ ձախ, եւ ես ուզում եմ, որ դուք դատարկ ձեռքով չգնաք։ Վայ։ Ինչ կարիք կա։ Երեխաները աջ, մեծերը ձախ։ Բայց նա ինչ ախորժելի տեսքում է։ Ինչ ախորժելի տեսքում է գնալու։ Յոգուրտ ըմպելով, արզնիկաթի յոգուրտ ըմպելով, ըմպելով։ Նարակալեցած։ Մերսի էլի արզնիկաթի յոգուրտներն են, ըմպելի, նաև կա ուտելի յոգուրտները, արզնիկաթի ուտելի յոգուրտները ամեն անգամ գնելիս հիշեք, որ հասույթի 50%-ը գնում է արնաբանական կենտրոն, յոգուրտները եւ ոչ միայն յոգուրտները արզնիկաթի պատրաստված են սեփական կովիկների անառատ կաթից, կաթ, մածուն, թան, ռեժան, ամեն ինչ համեղ է, օգտակար է եւ միշտ թարմ։ Արզնիկաթ, մեր գործն արդար է։ Վերջ գնում եք դուք, աջ, դուք ձախ։ Պարոն Արբի, իսկ դուք հայտնվեք մեր տաղավարում։ Ես չի ֆռում։ Չանգստացի։ Ես ու Արբին արդեն փորձեցինք այսօր սափոր ռոզե կամ սափոր վարդագույն, խորհուրդ ենք տալիս նաև ձեզ փորձել մեր հետ միասին եթերից հետո, երբ ուզում եք կարող եք փորձել, եւ ասեմ, որ բացի վարդագույնից Իջևանի գինու եւ կոնյակի գործան առաջարկում է նաև սպիտակ եւ կարմիր գինիներ, կոլեկցիոն գինիներ, հուշանվերային գինիներ, ինչպես նաև գինիներ, որոնք որ պատրաստված են պտուղներից եւ հատապտուղներից, օրինակ մոշի, սերկեֆիլի, բալի եւ այլն։ Դե ինչ, Իջևանի գինու եւ կոնյակի գործարան, գինեգործությունը որպես արվեստ։ Պարոն Արբի, այո, Գորջա։ Վերջապես արդեն, այսպես ասած, կամերաների ներքո։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ եկաք, հասակ մեզ եւ բարի ախորժակ, կարող եք փորձել։ Տեսքը ախորժելի է շատ։ Հա։ Ուղղակի այդտեղ ես չհասկացա, էսի կիսեն են, որտեղ մի հատ են սարքել մեր։ Չհասկացա ես էլ իրենց կտորին չի, ամեկը շատ ավելի փոքր, քան մյուսը, բայց հա, տեսնենք փորձեք, այստեղ ինչ են արել։ Այստեղ սոսը ոնց որ քերել են տակից։ Քերել ավելացրել են, չէ՞։ Սոսը դեֆիցիտ։ Հա։ Լավ, ուղղակի համ չկա։ Համ չկա, այսինքն աղ, պղպեղ, խաշած հավի համակալ, այն տապակածը, որ սոսի համ։ Անկամ սոսի համն է դքան։ Հա, շատ թույլ է։ Տեսնենք ես ինչա։ Այստեղ մի քիչ սոս կա, կարելի է համտեսել սոսով։ Հմ։ Սոսը շատ բան է փոխում, էլի։ Այստեղ սոսի համը կար, բայց երկուսն էլ լավ մի քիչ վրազել են տապակելուց, էլի այն վերջնական հա տեսքը, որ տապակով պետք է ստանային, չեն ստացել, դեր համար էլ չորացել է սոսի մեջ։ Հա, որ ստանային, որ կեղևապատեին այտենց չէ չորանա, էլի հավը ավելի նուրբ, ավելի նուրբ եւ փափուկ։ Հա։ Բայց ոչինչ։ Էլի լավ է։ Դե ի՞նչ, պարոն Արմին, կարծես թե իր արդեն որոշումը կայացրել է, բայց ի՞նչ որոշում է նա կայացրել, մենք իմանանք մի քանի րոպեից, երբ որ տաղավարում կնեն նաեւ արդեն մեր սիրելի մասնակիցները։ Հատուկ դասարանի հերոսները սրտատրոպ սպասում են, թե ինչ ասելու պարոն Արմին, իրենց մասին պարոն Արմին
ձեր սիրված սերիալի հերոսները արդեն այստեղ են։ Բայց դա չգիտեր որ դուք եք պատրաստել, թե չէ ավելի մեղմ կլներ իհարկե։ Так, եւ այսպեսով, պարոն Արմի, լսում ենք ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շատ լավ։ Շատ լավ։ Ինչպե՞ս է, հետաքրիր էր ու տեստը կպատրաստեք տանը։ Հա։ Բայց այդ չի ազդում էլի իմ որոշման վրա։ Հստակ։ Տեսեք, ուրեմն շատ հեշտ ու տեստ էր, ուղղակի մի շատ կարևոր process, որ պետք է կատարեիք, մինչև սոսը սարքելը, դա տապակելն էր հավի, որը լավ չեք տապակել։ Եթե նայեք վիդեոն, ես շատ լավ եմ տապակում իրան, ինչի որտեվ երբ որ Պարոն Արմին ավելի լավ է տապակում, քան մասնակիցները, նորմալ է։ Չէ, ավելի երկար եմ տապակում, կարելի ասել, լավ, այտենց ասենք, ավելի երկար եմ տապակում։ Ուրեմն դա պատճառը լինում, որ այս իր հյութական զանգվածքը, որը կսկամիսը պարունակում է, դուրս չկա, հա, չչորանա։ Հիմա երկու տեղն են, կեղևա պատը, ավելի լավ կեղևա պատը, որ հետո սոուսը քաշի ներս եւ ներսը մնա ամեն ինչ։ Հիմա ստեղ հակառակ է, չորացել է հավի միսը։ Այդ ես դից եմ սիրում, պարոն Արմի։ Դե ախրեն չորը ուրիշ է։ Հեն դու կպածեն սևածած չորն է։ Ջարի դա խրտխրտան չորն է։ Էսի այտենց ծամելուց չորա շատ։ Մետեղ ունենք մի քիչ սոուս, ասենք ստեղ հիմա չեմ ասում ինչ է կարը, հիա քերված է սոսը, քերել եք տապակը, սոսը կա։ Սոսի պակաս կա կապույտի մեջ։ Հա, ես զարմացած եք, որ էսի սոուս է։ Չէ, էսի դուք սրան սոուս եք ասել։ Այդ նայված գես շատ լավ գիտեմ էլի։ Շատ անսպասելի էլի։ Անսպասելի սոուսներ, այո։ Հա, օքեյ։ Ձեզ մոտ ինչեր հավը կես։ Կեսը համտեսել է, կեսն է կողարկել, հա, այդպես։ Իսկապես ձեր կտորն ինչի է այդքան փոքր։ Մեզ չի ասում։ Տապակելու ընթացքում ինքը ինքը փոքրացավ։ Դա ինչ որ է, ու պետք է նենց դասավորեիք, որ ես ռուկոլան չգիտեմ ինչի ասես։ Էս միջակի դարը։ Փոծրել եք ուտելիքի մեջ ու չէ, չէ, ինքը պարզապես այդպես էր արդեն։ Այսինքն չեք տապակե իրա հետ։ Չէ, չէ, բացարձակ բոլորովին։ Օքեյ։ Դա բան։ Արմին արդեն իր որոշումը կայացրել է, ես չգիտեմ ով է հաղթել, դուք է դեռ չգիտեք, բայց մենք համակերպենք։ Համակերպեք նրա ընտրության հետ։ Այո, դե այլ տարբերակ չկա իրականում, բայց միջև այդ հանձնենք ձեզ ձեր նվերները, որտեղ դատարկ ձերքով այստեղից ոչ մեկ ինչի գնա։ Ոչ կարիք կա։ Ոչ։ Այդպես է, կյանքի օրենքն է։ Լումոն ջան, ինչ կարի։ Էլնոր յուղերից սկսենք։ Սա այս թիմին, սա էլ այս թիմին, խնդրեմ։ Так. Մարանիկի հավաքածուն։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք։ Սա լուրը սնայ է, MG սուպերմարկետների ցանցիկով։ Ինչ որ խաղեր եք խաղում։ Ճաշքյուն։ Բլագո ձեթեր։ Բլագո ձեթեր։ Այդտեղ չկա էլ։ Միամիտ է չենք առնում։ Մեծն է կարելի տան։ Իջևանի գինու եւ կոնյակի գործարանի փոխնակ։ Ահա։ Դպրոցական են դեր չի կարելի, բայց մենք գիտենք իրական հարիքը։ Շնորհակալ ենք։ Պատճառով անցնում ենք։ Ձեզ։ Գույշայք։ Եվ արձնիկատ եմ սիրում, չգիտեմ։ Եվ արձնիկատ դվերները։ Ուի։ Ես չսիրեցի այդ խմել ալկոհոլը ինչի։ Ձերը միգուցե ձեր ալկոհոլը չեք թե դեր։ Գուցե։ Այո, այո, դեր երիտասարդ եք, չեք թե ձեր ալկոհոլը։ Դե ի՞նչ։ Ունում է պարզենք, թե ով է տանելու իր հետ տուն կամ չգիտեմ ուր, ուր որ տանի, գլխավոր մրցանակը, որը տրամադրել է մեր Շանթ հեռուստաընկերությունը, Smart TV Box, որի օգնությամբ դուք կարող եք դիտել ոչ միայն Շանթ Digital բոլոր ալիքները, այլ նաև 100-ից ավելի հավելվածներ, որոնք որ կարող եք ներբեռնել հենց ձեր հեռուստացույցի մեջ, պատկերացնում եք։ Հաղթողն է սա տանելու իր հետ։ Ունում է պարզենք, ով է հաղթողը, ով է հաղթողը։ 3 2 1 հետ հաշվարկ եք անում եւ պարոն Արմին բացում է գաֆարիչ 3 ու 4 կես 3 2 1 տա-դա մեռնա ձերնա շնորհակալություն հատուկ դասարանի հեղինակը գույները չի տարբերում ո՞վ է քեզ դա բայց նա նրան չխանգարեց դերա ֆիլմում կհանեք մուրը Ընտրեմ սա հանձնել, հանձնեք իրենց։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Կապույտ թիմ, ես ձեր կողմից եմ իրականում, բայց պարոն Արմին գտավ, որ ձեր սոուսը քիչ էր։ Ամենտեղ երիտասարդների տեղ չէ։ Թողեցիք լցնենք սոուսը։ Իրանց միսը ձիք չէր։ Երկուսին էլ ձիք էր։ Երկուսին էլ ձիք էր։
Բայց սոուսը հաղթեց, սոուսը հաղթեց եւ փաստորեն այսօր սոուսը հաղթ եղանք։ Այսօր այսքանը դադարեցինք Շանթի եթերում, սիրեք իրար շատ եւ դիտեք Շանթի եթերում իհարկե իմ երեխաների սիրված սերիալը, որը կոչվում է Հատուկ դասարան։ Ցե